Ողջույն աղջիկներս, սկսում ենք նոր բլոգ։ Մեր մոտ արդեն ժամը 3-ն է։ Առավոտ արթնացել ենք Սուրճ, Աննան ճանապարհել եմ, Աննան գնացել է իր ծնողների տուն Մարիայի հետ։ Տները մաքրել եմ, ճաշը մեփել, այսօր վերմիշելով սուպ եմ պատրաստել, եւ հիմա այստեղ ասենց մաղադանոսը, սամիթ, համեմ, մի խոսքով պետք է սաղ կտրատեմ եւ տեղափոխեմ Սառցեղեցիկ, որպեսզի ամեն օր այսպես թարմը կանաչ լինի, որպեսզի ճաշին ավելացնենք։ Ինչևից է, անցնում ենք գործի, տան գործերը վերջացրել եմ, ամեն ինչ տեսքս տեսքի եմ բերել, այսօր շաբաթ է, դրսում մռայլ եղանակ, ուղղակի անհնար է տանից դուրս գաս, ինչ որ տեղ գնաս գաս, այդպես պլաններ էլ չունեմ տանից դուրս գալու, արդեն էս երկու շաբաթ ամեն օր գնա հիվանդանոց արի ստուգումներ էս կոմենկամ, հոգնեմ, որ արդեն տանից դուրս եմ գալի, չեմ ուզում տանից դուրս գամ, այդ իրավիճակն այ մոտ հիմա։ Աղջիկներս, արդեն կլինի 2 ժամ է, ինչ վլոգը տեղադրել եմ Մալիքում, ու այս 2 ժամվա ընթացքում սենց էներգիա եմ ստացել, որ ես ուզում եմ սենց անընդհատ վլոգ նկարահանել ձեզ համար։ Շնորհակալ եմ շատ երեխեք, անչափ զգացված եմ ձեր ջերմ, գեղեցիկ մեկնաբանությունների համար, ի սրտե երջանիկ եմ երեխեք, չգիտեմ ինչպես բացատրեմ, սենց ամեն մեկնաբանություն կարդալուց, սենց մի 10-15 րոպե ծիծաղում եմ, ուրախանում եմ, նույնիսկ հետևորդի ունեմ, այս պահին բալիկի է սպասում, ինձ գրել Աննա ջան, ես իմ երրորդ բալիկին եմ սպասում ու քեզ եմ հետևում, անչափ ուրախ եմ քո լուրի համար, արևս քեզ բարի ազատում, առողջ բալիկ ծնվի, ու թող մեր հայ օջախներում միշտ ծնունդի լուրեր լսենք, հա, որ բալիկներ ենք սպասում, բալիկ է ծնվել, մեր հայ ազգը պետք է շատանա։ Ինչքան մեզ այսպես փորձում են վերացնել, մենք պետքա ոտքի կանգնենք ու առաջ գնանք ու բալիկներ ունենանք, որպեսզի մեր ազգը շարունակվի։ Երեխեք, իսկ սրտե շնորհակալ եմ ձեզ, նույնիսկ մայրիկներ գրում են, որ իմ 1 ու 6 ամսական երեխեն քեզ հետևում է, էկրաններից էսկում քեզ պաչիկներ է ուղարկում, ես էլ ձեզ եմ լիքը պաչիկներ ուղարկում, Հայաստանից ասում Աննա ջան, ինչ ես ուզում, սիրտդ ինչ ազում ուղարկեմ, այն ձեր ջերմություն, այն ձեր սերը, հարգանքը, որ հասնում է ինձ, այդ ինձ համար երեխեք, արժե ամեն ինչ, ամեն ինչ։ Հիմա այս պահին սիրտս տենց ոչ մի բան չի ուզում, մեկ-մեկ սենց ախորժակս մեզ բացվում է, չգիտեմ, երբի աղջիկա բգլիկ ալինելու կամ տղայա էլ ավելի բգլիկ ալինելու, այս մի հղիության ընթացքում սենց ախորժակս լրիվ ֆարսպուրտ մարսպուրտ այդ, որ ես ինձ զրկել եմ, հա, այդ դիետայի ընթացքում ոչինչ չեմ կերել, հիմա սենց ուզում եմ ուտեմ անընդհատ, իսկ թվում է դա նաև այդ դիետա պահելուց էր, որ ես ինձ սահմանափակել էի կամ բաներ կար, որ չէի ուտում, չէի օգտվում, իսկ հիմա այդ ուզում եմ ուտեմ։ Իրականում երեխեք, հղիությունը ինձ չի հարացրել, հակառակը ես կշռվում է 68, շուտով 69 կիլոգրամի պետք է հասնեի, արդեն ասել եմ ձեզ, մի օր արդեն ասավ քանի կիլոգրամ է, ուրախորեն ասի 62, ասավ չեմ հավատում, կշերքին կանգնեց, կանգնեցի 67 ու քանիս էի արդեն, 68-ին էի հասնում, ու հետ օրվանից հոկտեմբեր ամիսներ, հա, հոկտեմբեր կարծեմ, նոյեմբերին վերջին արդեն այսպես տենց դիետաներով չէի զբաղվում, հիմնականում իմ ամուսնուս նպատակը այն է, իմ 30-ամյակին ծնվել իմ երրորդ բալիկը, դե քանի դեռ ես 30 տարեկան եմ, որոշեցի հենց 30-ամյակումս է ծնվի, որ 30-ից ընկոմ էլ դժվար երեխաներ, հա, պլանավորենք ունենան, ու այդպես դեկտեմբերից ասեցի ես էլ դիետա չեմ պահելու, երեխեք, միամիտ ես չեմ հղիանում, ես սենց պատահական, անսպասելի, իմ մոտ այդպես բաներ չկա, արերիկիս բնականաբար առաջ երեխեն է, այն որ ուզես չուզես պետք է ունենաս, հա, որ հարց ես գալի, արդեն բոլորը սպասում են, գալիս են, հը, Սուսանիշ կա չկա, հարցը թողի հղիչի, այդ են ընթացքն է, այդ մի տարի երկու տարի, որ սենց անընդհատ գալիս են, ու դե երեխեն պետք է ծնվի, բոլոր հայ օջախներում էլ հենց ընտանիք ես կազմում, պետք է երեխեն ծնվի։ Արսենի ժամանակ է, այս ամուսինս, մենք ի սրտե ուզում ենք երկրորդ բալիկ ունենանք, մենք պատրաստ ենք դրան։
Արսենը ծնվեց, անցավ արդեն 2 տարի։ Հիմա մենք նորից պատրաստ ենք ունենալ մեր 3-րդ բալիկին։ Մենք իսկ սրտե սիրված սպասում ենք մեր բալիկը լույս աշխարհը։ Ուզում եմ ասել, մի մոտ այնց պատահականներ չի եղել, պատահականություններ, ինչ-որ երեխեքի ընդհատումներ չի դեմ, ինչ-որ տենց բաներ իմ մոտ չի առաջացել, նույնիսկ ես, երբ գինեկոլոգս հետ հարցերը տալիս, այս պատասում ենք զորմոն մով, ոնց, 8 տարվա մեջ դու հղիություն չես ընդհատել, ես կոմենքում ասնեմ ոչ, 3 երեխա, ես 3-րդ հղիությունը սա, աստո կամքով անփորձանք երեխեն ողջ առողջ ծնվի, ինձ հիմա երեխեք կարևոր չի, աղջիկա թե տղա, կարևորը առողջ երեխա լինի։ Հիմա կասեք, հա, ձեր նտակտեղից ա գալի, 2 տղա ունի, բնականաբար իր համար արդեն մեկ կլնի աղջիկ թե տղա։ Իրականում Արսենս երբ ծնվեց, 1 ամիս հետո իր մոտ առաջացավ այդ աճուկային գրիժան, ու Աստված գիտի, ես 8 ամիս ինչ եմ քաշել երեխու հետ։ Մենակ վերև Աստված գիտի, Աստված ա տեսա, ես ինչ օրեր եմ անցկացրել։ Ու ինձ համար լրիվ կապ չունի երեխեն աղջիկա թե տղա։ Ջան, կարևորը երեխեն առողջ լինի։ Աստծո կամքով, Աստծո տված, Աստծո որնված բալիկ ծնվի։ Աղջիկ թե տղա այդ արդեն էականի չի։ Հիմա այստեղ ես արդեն մաղադանոսը կտրատել եմ, իսկ պուճուրը գալիս այն մոտ, որ ինձ խանգարի, ինչ ես ուզում։ Կերա՞ր ձում։ Ձում կերա՞ր։ Հա՞։ Էրիկս աղջիկ ազում, քույրիկ ազում։ Հենց ես ասում եմ տղայ, այն ստրես է ապրում, հենց ասում եմ աղջիկ այն ուրախանում է։ Դու ինչ ես ուզում, քուրիկ ես ուզում, թե ապերիկ։ Կա։ Ինչ կա։ Ананաս։ Ինչ է։ Ананաս։ Այդ ананաս չի, բանջարեղենին է, տեսեք, ասում եմ ананաս։ Ջուր ես ուզում։ Հա։ Ես ատամ բարես։ Ասեց երեխի կիսատ մնաց, խոսքը անցավ, մոռացա ասեմ բուն թեման, հա։ Եթե պլանավորում եք հղիություն, ազատվեք ավելնոտ քաշից, որպեսզի ձեզ համար ավելի թեթև լինի, որովհետև հղիության ընթացքում ուզեք թե չուզեք, ավտոմատ դուք քաշեք հավաքում, իսկ այդ ընթացքում ձեր ոտքերն են ուռում, ձեռքերը, չեք կարողանում նորմալ քայլել, սրտի աշխատանքն է արագանում, վարիկոզ, ինչ-որ բաներ, որպեսզի չառաջանա, ավելնոտ քաշից ազատվեք, նոր պլանավորեք հղիություն։ Ես մոտավորապես դարձել էի 59 կիլոգրամ, իսկ երբ արդեն մնացի ուչոտի կանունեցի, արդեն դե 3 ամիս հետո ես գնում չէ ուչոտի կանունի, 3-4 ամսում, արդեն 2.5 ամսում մնացի ուչոտի կանունեցի, այդ ժամանակ քաշը սկշռվում էր 60 կիլոգրամ։ Ուզում եմ ասեմ երեխեք ջան, անպայման մտածված, պլանավորված հղիությունը ավելի լավ է, հատկապես եթե ունեք խելքը գլխին գինեկոլոգ, ընտրեք այնպիսի գինեկոլոգ, ով ինքն իրեն աղ և առաջինը խնամում է, հետո նոր արդեն կարող է խնամել նաև ձեզ։ Ես իմ գինեկոլոգս արդեն մոտավորապես 7-8 տարվա գինեկոլոգս էին, գնացի որոշ ոտ է կանեմ, ասեցին ըստեղ չի, և ուրիշ գինեկոլոգի մոտ էին ինձ ուզում գրանցեն, չցանկացա, ասեցի ոչ, ես իրան եմ ուզում, ու ասեցին ինքը չգիտեն երբ դուրս կգա, ես էլ ասեցի ոչ, երբ դուրս կգա, ես այդ ժամանակ է կգամ, թեկուզ և 3 ամիսը անցած լինի արդեն, հետո եկա տուն, իրեն նամակ գրեցի, ինձ ասեցին, որ դուք օտպուսկի մեջ եք ու դեռ չեք աշխատում, գրեց Անուշկա, ես ինչ ժամանակ արդեն կլինեմ հիվանդանոցում, գնացի, ասում եմ, այսպես ուզում եմ 3-րդ երեխես ունենամ, ու իմ գինեկոլոգը դուք եք, ես ձեզ անցնեմ, ոչ մեկին չեմ ուզում, սկսեց ծիծաղել, ընդամենը ինքը դե հիմա պոլիկլինիկայի զավեդուշին է, ինքը ընդունում է, ուղարկում է քեզ տարբեր գինեկոլոգների մոտ, հա, ասեց ես ընդամենը հիմա, ասեց այս պահին ես ոչ մեկին չեմ ընդունում, ասեցի ուզեք չուզեք, պետք է ինձ ընդունեք, որովհետև ես ձեզնից ընկոն ոչ մեկին չեմ ուզում։ Ու այդպես ես իր 6-րդ հաճախորդն եմ, հա, 6-րդ հղին եմ, ով ինձ ընդունեց, որի համար անչափ ուրախ եմ, ես վստահում եմ իրեն ամբողջովին, որովհետև ինքը յուրահատուկ գինեկոլոգ է, չգիտեմ ինչու, այսպես մեր աստղերը բռնել է իրար, այնպես որ ընտրեք խելքը գլխին գինեկոլոգ, որ ամեն ինչից հասկանում է, որ իր համար մեկ չի, հա, հղիության ընթացքում ինչ կկատարվի,
Այդ ամեն ինչը հենց գինեկոլոգի ձեռքում է, ճիշտ զնումների հետևանքով ունենում ես առողջ երեխա։ Փառք Աստծո, Աստված այնց տարել հենց այդ գինեկոլոգի մոտ, որովհետև երկի ժամանակ ես գնացի, մի հատ տղամարդ էր տարիքով, ես մեռնեմ, չեմ կանգնի, Աննայի հետ գնացին, կես ժամանակ ես խոսալ չգիտեի, ինձ Աննան էր տանում բերում, հետո Գյորգին, այդ նոր եկած տարիներն էր, լացուկոս, չեմ ուզում ստեղ մնամ, ու եկանք հասանք ստեղ, մի ամիս հետո ես արդեն դերկին էի սպասում։ Ու պատկերացնեք, լեզու չգիտես, բան չգիտես, ու դու գնում ես գինեկոլոգի մոտ։ Հետո, որ արդեն մենակ եմ գնում, ինքը ուրախանում, զարմանում, նաև անձնագիրս է տեսել։ Մի խոսքով, շատ կարևոր է գինեկոլոգի ընտրությունը, ձեր ճիշտ սնվելը, նաև քաշը գցելը, նոր հղիություն պլանավորելը, որպեսզի ապագայում ստրեսները չենթարկվեք, բալիկին չունենաք, հետո դուք կշռվեք 100 կիլոգրամ, դեպետ ես երկիս ունենալուց հետո կշռվում է 74 կիլոգրամ, պատկերացնում, ինչքան եմ ես տանջվել, որ իջել եմ 59-60 կիլոգրամի, իսկ հիմա ներկա պահին կշռվում եմ 61.5, երևի մինչև արդեն հղության ավարտը կշռվեմ մոտավորապես 68-69 կիլոգրամ, ոչ ավել, երեխա այդ ծնունդից հետո արդեն կամաց իշնենք, այդ խնդիր չէ, կարևոր երեխեն առողջ ծնվի, և երեխա ծնվելուց հետո ես բնականաբար չեմ նստի դիետայի, որովհետև արդեն բալիկի առողջությունը ավելի կարևոր է, քան քո կազմվածքը, այնպես որ աղջիկներս այդպես համ խոսում եմ, գոնե գործ անեմ, բայց միայն խոսում եմ, սենց տպավորված ձեր մեկնաբանություններից։ Այո, աղջիկներս, հիմա ուղարկենք ես տոպրակների մեջ մեր կանաչները և տեղափոխենք սարսափացիկ, այսպես սիրում նստացնում ենք։ Ես երեխեք մի քանի ամիս մենք մավատանով սամիտ այնց բաներ չենք առնում, ու լավ է գները կանգա ձեր մոտի դեպ, ասեցիք մեր մոտ 2 եվրո, մետեղ կելոգրամը 580 ռուբլի կարծեմ, ստեղ էլա կիլոյով է, երեխե կիլոն, այդ գինն ա բալի, ավխավոր ա գները, հոտը երեխեք լրիվ ուրիշա, ստեղի հոտից ես, ստեղի մաղատանոսի հոտից ես իսպես բենզինի տենց սալյարկի հոտ եմ առնում։ Մի պուպուշներ, ինչքան հղիաղ չիկներ ունեն, որ ինձ են ուտևում, ինչքան են ուզում ունենան, թող բոլորն էլ ունենան երեխեք, իս սրտե բոլորդ էլ մայրանակ, մի հատը տեղավորվեց ստեղ, երեխեք ես մի մեծ ամանը, ահա, խնդրեմ, մայք ինչ ստեղը։ Հիմա գազար ունեմ տանը, այդ գազարը բնականաբար ես ընթացքում տենց չի վերջան, ահա, ամբողջ, իսկ գազարը որքան մնում, ենքան հյութը գնում ա, չորանում ա, հյութազրկում ա, սա քերիչով անսկ կասնեմ, կլսնեմ սենց տոպրակների մեջ ու կտեղափոխեմ սարսափացիկ, երբ մանրաժեշտ լինի կհանեմ, հա Արսեն ճան, ինչ ես ուզում, ինչ, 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 այդ ինչ ա, ինչ ես ուզում բալես, խոս արվատեսնեմ, ինչ ես ուզում, ուպուշներս, ոնց եմ սիրում ես ձեզ, ոնց էի կարոտել ես ձեզ, ես ձեր մեկնաբանություններին ոնց էի կարոտել, չեք պատկերացնի, ինք ամենը մեկ դուրպ, ընդրեմ, ես կոմից ոտ հետ մնացել ուս էտ կարոսնը, տղափոխում ենք սարցախըցիկ և վերջ, հաջան, հաջան, լսնեմ խմես, կամպոտ ազում, thank you.
Երեխեք ջան, արագ-արագ տանից դուրս եմ եկել, ընդամենը 5 րոպեով, ինչպես տեսաք Արսենը քնեց, Երիկը տանը մենակ է, մամայս հետ է խոսում, ասում եմ զանգ Երիկի հետ խոսա, մինչև շուտ գնամ խանութ կամ, մամաս զանգել է Երիկին, ասում եմ, տատի, ես չեմ վախում, ես արդեն մեզ տղա եմ, հիմա եկել եմ խանութ, կաղամ վերցնեմ, բազուկ, որ գնամ բորշ պատրաստեմ, տեսնեմ, տղաները մի քանի ժամից տուն կգան, եւ պետք է պարտադիր ճաշը պատրաստ լինի, մի հատ էս ծառին ագին սիրունը, ահա աղջիկն էս դրսում, ահա որ ցուրտը, ահա որ, եկել եմ մեր ամենամոտիկ մագնիտը, զգում ես ինչ-որս կտրում արագ-արագ եմ քայլում, իրականում վախենալու ոչ բան չկա, բայց երեխեն առաջին անգամ տանը մենակ ամնացի։ Այսօր ստեղի դեպ սատիկա։ Դակ, ինձ կաղամբա պետք, մի փոքրիկ գլուխ, այսպես։ Երեր ավելի փոքրը վերցնեմ, բազուկ վերցնեմ, գազարտանը կա, այդ է կարմիր բազուկ ընտրի, այդ էլ ձիկ լինի, գները երեխեք, բազուկինը 40-ը, կաղամբինը 15 ռուբլի, դուք արդեն ձեր մոտի գներով ստուգ եք, պրոսում ես երկու հատը բավականը։ Աղջիկներս արագ-արագ տուն եմ վերադարձել, ինչպես տեսնում եք արդեն ստեղ սրբում եմ մամաները, որպեսզի պատրաստեմ բորշը, մի հատ ստեղ ամբողջովին հավաքում եմ և անցնում եմ գործի, քանի դեռ երեխեքը հանգիստ են, իրականում իմ տղաները շատ հանգիստ են, եթե մուլտիկ էլ իրանք սիրուն նայում են, կարելի ասել մեկը մեկին չեն խանգարում, հա, երկուսն էլ շատ հանգիստ են։ Հիմա աստեղ լվացի կաղամբը, բանջարեղենը լվացել եմ, կարտոֆիլը, գազարը, բազուկը, պետք է կտրատեմ և անցնենք առաջ։ Հետո զվերցրել էի կաթնաշոր և թթվասեր, Երիկ էսպես ցանկացավ համտեսի և ստեղ ինձ հազար անգամ ասում ապրես մամ ջան, ապրես մամ ջան, մի փոքր էլ չամիչ ավելացրեցի, որպեսզի ավելի համեղ ստացվի։ Եվ այստեղ ես արդեն ինչպես տեսնում եք անցնում եմ բորշը պատրաստելուն։ Կնայքր։ Դա, ես կաչում ես ասում ես։ Մարդնեմ կյանքի, դու ինչ չես խանգարում։ Ասմա ես չեմ զինքես խանգարում, մեն բենանում ասում։ Իրական մի կիչ չի է խանգարում։ Ես են ինչքան պետքա։ Հասկանա, որ մաման գործանում, կարող մի գուցե և խանգարում է, բայց չի խանգարում։ Հանգնան կեղ խանգարան։ Բայ երիկ ճանեզ մեզ մեծած սատորես։ Ես էլ առաջանքան տանում ինակ թվեցի խանգ գնաց հեկը, դուրը պացել եմ ասմա մամ, ես էլ թվեցի խանգ տղայն, ես ոչ մի բան ես չեմ վախենում։ Ոչ ես Մերտնեմ ես կեզ տղա, կյանք հատ, կյանք, Հայաստանիս հյուրելուն ենք երեխեք, հերկին են ստաց էր, սկսնրիվ անձանուկին առաջին անգան լեսնան այդ էր, մեկ էլ կոպե ենք բերել, կոնֆետավան ինչիս սեղանը դրել ենք, Երիկ եկավ, ասմա մամա մոշնը զմեցին պետ վերցնի, հետքին է զարմացած, ինտեք Հայաստանից են հա հեկեն, զարմացած Երիկին է նայեն, ինձ է նայեն, թե երեխեն տան մեջ, ինչ պտի հարցնի, կարան վերցնի, թե չէ, կան չէ երեխեք, որ առանց հարցնելու
Gândim în zărnele cât să îmi veru unăm. Isc ericăs. Hați nu mă garam, vărținem te ce zărmațele repkine. Hai, Jan. Da, e repkine. Ce să țin zărmața, că vom stare lea. Erefen instanet, hați ni garam, vărținem te voci. Sofa, în las palmreț, imați pasă ca vă lasnem gazare. Vitaminele care sunt pot să-mi fac asta. Îmi fac un mișc care le fac. Asta e ce ușcă mine, asta e ce ce îmi pere. Văd și mi-e să îmi fac o vară măsi borșilini. Azi îmi pică să te pai în verțin că lăsne. Pică să vină. Vă pisi la toală bine. Եթե ոգին էի սխորուրդ թողի կարգ է, ես առատ ես էլ ամբողթս ենց տապարտում էի, թե եկ առնում տարապես, իսկ հիմը պահում են։ Ասել ես պես։ Հինք վերջում, այսը հիմա կավելացնենք ես տեղ, այստեղ սոխարասն եմ պատրաստում, սոխը տապակել եմ, ավելացրել եմ գազարը, բազուկը, մի փոքր ջուր, որպիսի այսպես լավ տապակվի, ավելացրել եմ մի փոքր քրքում, կարմիր պղտեղ և սև պղտեղ, հիմա մի փոքր ջուր կավելացնեմ և կավելացնեմ կաղամբը, կարտոֆիլը, որպիսի լավ եփվեն, վերջում արդեն կավելացնեմ աղը և մաղադանոս, դարձն տերև չմորանամ և հատիկ պերեց, շատ համեղ աստացվում։ Աղջիքները սավելացնում ենք մնացած բազուկը, արդեն ես մաղադանոսը, աղը, փոքր լիմոնի աղ եմ ավելացրել, որպեսի մի քիչ թթվաշ լինի, իրականում մտեն շատ ենք սիրում։ Հիմա կթողնեմ 5-10 րոպե մնա և մեր համեղ բորշը պատրաստ է, գույներով հարուստ։ Համեցեք համտեսելու։ Աղջիկներս, ճաշը պատրաստեցի, վերջացրեցի և որոշեցի պատրաստել հացով ծվածեղ։ Հլը մի հատ գրեք տեսնեմ, սիրում եք, թե ոչ։ Երկար ժամանակ էր հացով ծվածեղ չէի պատրաստել, կարծեմ վերջի անգամ սկեսուրս էր պատրաստել, այնպես որ հիմա թեյ եմ դնում այս համեղությունով վայելը։ Այստեղ երիկս ինչպես տեսակ շատ հավեսով կերավ կատնաշորը և թթվասերը, մի փոքր է չամիչայ ավելացրել և ինքն էլ կերել ասմամ ումաս շատ համովա։ Հիմա պատրաստում եմ թե, որպիսի թե խմենք և թե խմելուց հետո մշակեմ եղունգներս, ինչպես տեսնում եք, լակ արդեն թավվումա։ Այդպես աղջիկներս, Արսենը դեռ քնած է, քանի քնած է, ես հասցնեմ մի հատ թե խմեմ, եղունգներս մշակեմ, երիկի դասանենք, միջև Արսենը կզարտնի, դրսում ահավոր եղանակա, ցուրտ, մռայլ, չենք կարող գնալ դուրս մանգալու ափսոս, բայց ոչինչ։ Աղջիկներս, հիմա Էրիկը արդեն դասը անում, իր տնայիններն ա գրում, մաման էստեղ իր եղունգներն ա խնամում, երեխեք էս լակնա, ինչպես տեսնում եք, ամրեսնում է շատ գոհ է, էս աննան էր գնել, երեխեք արդեն քանի անգամ էր օգտագործում է ու շատ լավն էր, լակ շատ ուշ էր մաքրվում և եղունգները ամրեցնում էր, նայք, կարող եք սկրինշոտ անել և եթե տեսնեք, կարող եք գնել, լավն է և վատը չէ, մալադիետ, շատ սիրուն ատղես, այս մեկը ես եմ արել, ինչպես գիտեք, այդ մեկն է գրիբալ ես, հա, մի խոսքով այդպես աղջիկները սերիկը դասանում, ես համ դասնեմ լսում, համ իմ գործնեմ անում, ծույց եմ տալիս ինչպես ճիշտ գրի, հիմա լակ կսում եմ, հետո մանիկյուրը, հետո վերջում նորից լակ։
Մամա, սա տվի։ Եղ եք վերջապես եղուներս էլ սարքեցի, երիկը դեր տասեր անում, ես պուջուրին նայք, ուտելու համար կրիվ ատալիս, չես ուզում, սա ճաշ, լսնեմ ճաշ ուտեք, հա? Հո, ճաշ ես ուզում ուտես? Հո, հո, Հալա նայք երեխեք ինչ կորմիր, բորշ ենք ստաց, էրիկ ուտում ես բորշ, բալես? Բալ ու տաց, ատո խորանա։ Տակ չի, բալես? Իկ չի ասա։ Արի նայտ ես տակ չի նայք, թտվասերով ես էլ կուտեմ։ Մեզ պարի ախորժակ, իս ձեզ պարի դիտում։ Հոչ ես տակ զոզավիտ